չորվեց, ինչ որ բան բարձրանալեց։ Հա, շաֆ։ Ես գնացել եմ ռեստորանը, որտեղ որ մեզ զարփականն էին։ Խոսացի աշխատողների հետ։ Որ ռեստորանի դիմաց գտնվող ստայանքի պահակը ինձ հետ որոշ ժամանակ մենակ մնալուց հետո խոստովանեց, որ իրան ապառնիկը իմ մեքենայից նոթբուքը հանել ու վաճառել։ Շարունակիր։ Նա ապառնիկին էլ գտա, բայց նոթբուքը նրա մոտ չէր։ 5 տարի առաջ թերթերից մեկում հայտարարություն էր կարտացել, որ ինչ-որ մեկը օգտագործված նոթբուքեր է գնում ու $300 վաճառել է դրան։ Եվ այդ բնութին իհարկե դուք հիմա չեք կարող գտնել։ Փորձում են գտնել։ Տղեկը հիմա գնացել են թերթերի խմբագրություններ, որ արխիվները հանում։ Տեսնենք ինչ կարող գտնենք։ Բայց դա նույն բանն է, ոնց որ խոտի դեզի մեջ ասաց փնտրենք։ Ինձ չի հետաքրքրում։ Գտեք, ինչ գնով որ լինի, ստուգեք ամեն ինչ։ Ես պետք է ես տանամ այդ նոթբուքը։ Հասկացա։ Ես ինչ խաղեր ես խաղում գլխի, Զավեն։ Մտածում ես, որ այնքան միամիտ եմ, որ քո քցած խայծը կուլ կտամ, հա՞։ Ինչի մասին ես խոսում, Կարո։ Ռուդոլֆի, Զավեն, Ռուդոլֆի։ Ես ինչ չեմ հասկանում, միտքդ պարզեր։ Կես ժամ առաջ զանգեցին ու ինձ հետ խոսացող մարդը ներկայացավ որպես Ռուդոլֆ։ Միգուցե մեկը փորձել է այդպես կատակել քեզ։ Ես էլ այդպես կմտածեի, եթե նա չասեր, որ քո հետ Ռուդոլֆն է խոսում, Ռուդոլֆ։ Սա նրա բառացի խոսքերն են։ Եվ հիմա դու իհարկե մտածում ես, որ դա ինձ ձեռքի գործն է։ Հա, քանի որ այդ մասին բացի քեզանից ոչ ոք չգիտեր։ Թե արդեն գիտեմ։ Ոչ, չգիտեմ։ Եվ եթե քեզ հետաքրքրում է իմ կարծիքը, բայց մտածում եմ, որ դա իրական Ռուդոլֆն է քեզ հետ խոսել։ Վերջին կարմիր գայլը, որը մնացել էր կայոթում ձերբակալություններից առաջ։ Երկրորդ Ռուդոլֆ չի եղել, Զավեն։ Կայոթի առաջին փլուզումից հետո 5 գայլերից մենակ ես եմ, որ համաձայնվել եմ աշխատել Մավրի համար։ Եղել է, Կարո։ Ուղղակի Մավրը քեզ չի ասել դրա մասին։ Ինչու դրա մասին չի հաղորդվել մարշալ։ Դա հիմնավոր պատճառը էր Մավրային կայուտի հերկից զրկելու համար։ Ինչպես արդեն ասացի, մենք պաշտոնապես չէինք զբաղվում թմրանյութերի բիզնեսով և չէինք կարող դրա մասին բարձրաձայնել։ Սակայն, ինչպես հաճախ լինում է նման դեպքերում, կարմիր գայլերը շուտով տեղեկացան դրա մասին, և դա պատճառ հանդիսացավ կայոթի փլուզմանը։ Նրանք միայն իրենց հատուկ ոճով դա արեցին։ Իսկ Ռուդոլֆ, որ հիմա աշխատում է Հայաստանում, տեղեկ է նրա մասին։ Կարծում եմ, որ այո, Մավրին մեծ դժվարությամբ հսկաբուման պարգևող ճանգերի միջոցով հաջողվեց նախկին կարմիր գայլերից երկուսին համոզել, որ շարունակեն աշխատել իր համար։ Բայց կարծում եմ, հիմա չկային հստակությունը, որ Ռուդոլֆը իջեր վերջ հավատարիմ կմնա Մավրին։ Կարծում եք նա խաղից դուրս կգա, երբ կզգա, որ տան գտնվում։ Դրանում վստահ եմ, եթե դա կլինի մեր հաղթատուկը Մավրի դեմ։ Դու բլեֆ ես անում, Զավեն,
Ten dzwon czeka. Lesilko, ty wezmij z mnie jak mordę moją stronę. Może gdy ty dwie jak ono mi się liczą, to tak. I górkę się tchowy chowola. Ван Хелена Кальбовце. До Ирок Ватанга Вормартес. Еве ще ме тацел по цел кесет на манкарки Арзамит Хавер Хавар. Ергрот Рудольф Ираканом Говицунуни. Ев Найстер. Եվ ինձ է նիշտ էլ մեր կողքին է եղել։ Պարզապես միայն իմա է որոշել իր մասին բարձրաձայնել։ Եթե նույնիսկ դա այդպես է, ուրեմն դրա համար հիմնավոր պատճառներ պիտի լինեն։ Իսկ Մավրը քեզ համար հիմնավոր պատճառ չէ։ Մավրը ինքնասպան է։ Չնայած ես դրան չեմ հավատում։ Հնարավոր է, որ նա համաձայնության է եկել ոստիկանության կամ հատուկ ծառայությունների հետ։ Ու հիմա ազատության մեջ է ինչ-որ հեռավոր երկրում։ Բայց եթե հակառակ տրամաբանության նա հիմա Հայաստանում է ու ինչ-որ պլաններ ունի, ապա նախինց հետ պիտի կապնվեր։ Եթե չի կապվել, ուրեմն քեզ չի վստահում, միթե քեզ պարզ չէ։ Իսկ դու պատահաբար չգիտես Մավրի պլանների մասին։ Ոչ։ Ուրեմն մոռացիր ես խոսակցության մասին։